Իմի մեր տղեկը, հազարավոր տղեկ, իրանց կյանքը տվին երկրի համար, մեր երկու պետությունների համար, ցավոք սենց է լավ, դավաճանին պատերազմում, մեր հազարավոր տղեկին դավաճանեցին, բայց հիմա մեր տղեկը մեզ պատգամ են թողեք, գոնե մենք այսքան պետք է կարանանք պահենք, դիմում եմ մեր բոլոր ծնողներին, մեր հերոս տղեկի ծնողներին, տղեկ, եկել է ժամանակը, որ մենք մեր տղեկի պատգամը կատարենք, գոնե սեղածը մենք պետք է պահենք, ժողովուրդ ջան, այդքան բան, գնացինք, Սրբազան ջան։